Տեսեք, տեսեք ինչ եմ գտել. Երևի զբոսաշրջիկներն են մոռացել. Սա տիեզերական հրթիռ է. Սրանով կարելի է թռչել աստղերի մոտ. Այլ մոլորակներ! Իսկ դա վտանգավոր չէ? Շշմելու բան կստացվի. Ոյ! Զեկուցում եմ անտառի հեռավոր մասից. Մենք այս տարերը պետք է շինանյութ դարձնենք. Այս քարով կփակենք պատնեշի անցքը. Տուրբոզավրեր առաջ! Հեյ! Օգնեք մեզ! Մանկապարտեզը ասնիվ խոսք. Օ՜, այստեղ ինչ-որ բան է պատահել. Պարսիկը վտանգի մեջ է. Աշխատանքը բարդ է, բայց անկարելի բան չկա. Բռնվի! Բայց հեռուստացույցը մեծ ցույց չեն տա. Բոլոր կինոթատրոններում սեպտեմբերի 1-ից